Իրանք շատ անապահով ընտանիք են, խնդրում ենք, բոլոր գյուղացի կողմից, լրիվի կողմից, խնդրում օգնեցեք իրանց։ Եթե Մեղք է, կարողանում են օգնում, թող օգնեն։ Բայց վատը, հա, օգնում եք, օգնեցեք, բայց վատը պետք է չխոսա, մեղք է։ Մեկ է մորը տեք սպանի։ Այսօր ասում են, հերը մեղավոր, հերը խի չի ասես, արի, հերը հիվանդ է։ Նայում եմ, ասում, էսի Ադեկվատ մարդիկ չեն։ Էս, հա, ասես, ինչ օգն, ասում, ասում, էս ես իրան ինչքան ժամանակ ա չեմ, վայ, հիվանդ է։ Չի աշխատում հայրը։ Չի կարողանում։ Մի հատ որ տեսնաք, դուք եք կզգաք։ Չէ, հիվանդ մարդիկ է։ Ասում եմ, ասեմ էլ չասեք էս մարդին, չմեղադրեք, ինքը տեսնում եմ, որ հիվանդ է։ Խնդրել եմ ասում, խնդրում եմ, օգնեն, թող այդ ընտանիքին օգնեն։ Թող այդ ընտանիքին օգնեն, մեղք են, մեղք են։ Արե դե մեղքն թող օգնեն, խե, այդ հո չի հասկանում։ Մարզպետը պիրալ ստեղ, մարզպետը տեսնում չի, որ այդ ընտանիքը այդ վիճակը մնա։ Մարզպետն էլ ասում է, ես այնքան օգնություն եմ տրանց տվել։ Մարզպետն էլ եկալ աստեղ էդ ա ներկայացրալ, որ ես տրանց ահագին օգնություններ եմ արել։ Օգնություն տեսել եք։ Ես չեմ տեսել, բայց ինքը ասում է, էնա ինքը գրում էլ ա, ինքը խոսում էլ ա, որ ես շատ եմ օգնալ այս ընտանիքին։ Մարզպետը ասում է օգնալ Հենց եմ։ կոնկրետ մենակ այս ընտանիքին էս գյուղից։ Դե շատ անապահով են իրանք։ Չէ, մենակ էս ընտանիքին։ Մենակ այդ ընտանիքին ոչ։ Դե ասենք թե եթե օգնելու բան լինի, կարող է ինձ էլ օգնեն, կարող է ինչ որ է մեկին էլ Բայց օգնեն։ դուք չեք տեսել, որ մարզպետը Չէ, գա չէ, նայի։ մենք Մենք չենք տեսել մարզպետը տեղ մտնելիս, բայց ասում են մարզպետը տրանց օգնել, ասում են օգնում են։ Բայց ով ասում։ Ինքն էլ է խոսում, Դե մարզպետն էլ ուրեմն է որ ինքը խոսում։ խոսում է, ուրեմն օգնեց։ Հա, հա, օգնել, Ես ասում է։ չգիտեմ, ես դա չեմ կարող ասել։ Բայց դե որ մտնեմ ստուն, եսի Օգնած։ Вообще օգնած տոն էլ չի էդի։ Ինչ օգնած Մեղք են, տոն։ իրոք մեղք են այդ մարդիկ։ Այդտեղ ոչ օգնած տոն ա, այդտեղ ոչ ապրելակերպ կա տեղ։